Ուրեմն այնքան բան կա ասելու, ուղղակի ջղայնությունից պայթում եմ, համբերությունս ջղայնությունս այդ պորնիկ բոզի վաստակ փաշինյանի վրա չի ներում, որ հանգիստ ասեմ ամեն ինչը, օրինակ սենց մի հարց, բոզի ծնունդ փաշինյանը մտցրել է բիոմետրիկ անձնագրեր, զանգում ես անձնագրային վիզաների բաժին, հարցնում ես ինչու եք այդ մտցրել այդ սատանությունը, Եվրոմիության պահանջն է, քունեմ Եվրոմիությունը, Հայաստանը Եվրոմիության երկիրը, բոզի ծնունդ Փաշինյան, ծնողդ քուն է, սատանա մերդ քուն է, վարի տվեք այդ գյոթին, ում բացատրես աժի անասուններին, պորնիկ կենդանիներին, Փաշինյան իր պիդերների մանավ, ես դրանց չեն բաբշի, ելում սաղ անասուններն աժի բացատրել, որ սա էլ է մարդուն ստորացում, մարդուն նախորդ սարկում է մեղադրյալ, կասկածյալ, մեղադրյալ, ծնողդ քուն է Փաշինյան, ես պահանջում եմ որերորդ անգամ, մենակ ես, արա մենակ ինձանով չի կարող կայանալ ոչ մի պետություն, բայց ուրեն է բոզի ծնուն դաշնակները ուրենը չի չեն պահանջում, վերացնել բիոմետրիկ անձնագրերը, ծնողները քուն են դաշնակ, նույն սորոսականները դուք եք, ձեր ծնողը քուն են դաշնակներ, սաղ են, սաղ պորնիկներ են, ինչ Գյորգ-Պերյան Փաշինյանը իր կոտնով, ինչ դրսի այդ պորնիկները, սուտի պիղծ ընդդիմություն, բացի ինձանից իսան չկա, մի հատ իսան չկա, իսկ ինձ մի հաշվեք, իսկ ես թույլ չեմ տա ինձ անասուրի տեղ դնել, գեղցի ծնողդ քուն է Փաշինյան, կոչեմ անում լուծարկել, վերացնել խույոս պետականությունը, որը բոզի տղա Փաշինյանի ղեկավարությամբ ինձ հետապնդում ծնողդ քուն են Փաշինյան, կոչեմ անում ռակետներին, բոմբերին, բայրակտարներին, Էրդոգանի, չգիտեմ, Ալիևի, ծնողդ քուն են Փաշինյան։